Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, բարևսուրեն։ Ողջույն Դավիթ։ Ինչպես արդեն հայտնի է, պայմանավորված ուղևորվում ենք։ Ինչպես է ձեր տրամադրությունը, Դավիթ։ Շատ լավ է իմ տրամադրությունը, շնորհակալություն Սուրեն։ Եվ ուր են գնում, ում հետ եք պայմանավորվել, Դավիթ։ Սրփուհի Ավանեսյանն է մեզ սպասում, դերասանուհի, մոդել։ Կարծում եմ շատերին կհետաքրքրի մեր սերիալը Սեր հեռուստադիտողներից եւ համացանցի հետևորդներից, որովհետեւ այս վերջերս Սրփուհին նկարահանվել է տարատեսակ սերիալներում։ Գնանք տեսնենք, գնանք պարզենք, այո, բացահայտենք։ Գնացինք։ Ողջույն Սրփուհի։ Ողջույն։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, չէին սպասում արդյուն, բայց դուք մեզ սպասում եք, շնորհակալություն, որ համաձայնեցիք։ Համաձայնեցեք, իհարկե։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, որ ձեզ տեսա, ավելի լավ։ Բայց ինձ թվում էր, դուք քաղաքին պետք է մոտ ապրեք, կենտրոնում, որովհետև բավականին լուրջ ձեռքբերումներ ունեք։ Դե թե մեկը մյուսի հետ կապ չունի։ Չէ, ո կենտրոնով չի սահմանափակում ձեռքբերումները։ Ահա, շատ լավ, որտեղից սկսենք։ Երևի հյուրասենյակից, որտեղ բոլոր հյուրերը առաջ անգամ գալիս են հյուրասենյակ։ Նախ եւ առաջ մեր հարցման շրջանակներում հնչում է հետեւյալ հարցը. Սա ի՞նչ բնակարան է եւ երբանից եք այստեղ բնակվում։ Այստեղ ապրում եմ ես, մայրս ու զմրան ժամանակ տատիկս է գալիս։ Ինչ հետաքրքիր, որ ուրشادիր չլսեցիք հարցը։ Սա ի՞նչ բնակարան է, երբանից եք այստեղ բնակվում։ Ի՞նչ բնակարան է սա։ Իմ բնակարանն է։ Երբայնց եք այստեղ բնակվում։ Երևի արդեն մոտ 7 տարի։ 7 տարի։ Մինչև այս բնակարանում բնակվելը, բնակվել եք մի քանի շենք ենք ու։ Ահա, եւ ինչու տեղափոխվեցիք։ Երևի համփոփոխություն ենք ուզում, համել ուզում ենք ավելի մեծացնենք մեր տունը։ Ահա, մեծացրել եք։ Ահա։ Շատ լավ։ Եվ լավ է։ Շատ։ Այսպեսին էր այս բնակարանը, երբ որ գնացիք եւ տեղափոխվեցիք, թե դուք չեք հիշում։ Հավատացեք, չէ, որովհետեւ այս բնակարանը ահավոր շատ է փոխվել։ Համ շատ է փոխվել, համ չգիտեմ, ինձ հիմա ասենց ավելի շատ է դուր գալի, ավելի կոմֆորտ է, ավելի հարմար է։ Ու ձեզ դուր է գալիս այս բնակարանը։ Դե, եթե ձեզ դուր է գալիս, ձեզ համար հարմարավետ է, մենք բացահայտում ենք այն, ինչ ձեզ դուր է գալիս եւ ձեզ համար հարմարավետ է։ Սրփուհի, ինչ ճանապարհ եք անցել մինչև դառնալը վիցեմիս ԱՊՀ, հա, ճիշտ եմ։ Հա, ճիշտ եք։ Վիցեմիս ԱՊՀ։ Կարծեմ ուրիշ մրցույթներ էլ եք մասնակցել գեղեցկության հետ կապված։ Շատ մասնակցել եմ երկու մրցույթի։ Շատ մրցույթի չեմ մասնակցել, որովհետև ես չեմ սիրում մրցույթների մասնակցել։ Ասեմ, մինչև հասնելը Miss Armenia, Miss ԱՊՀ, ես մասնակցել եմ մոդելային մի մրցույթի։ Որտեղ որ ճիշտ է ես ոչ միտեղ չ որտեղ որ ես ոչ միտեղ չգրավեցի որտեղ որ ես ինչ որտեղ չգրավեցի, բայց այո, եթե դա չլիներ իմ կյանքում, ես հիմա այս տանը չէի լինի, դուք էլ իմ հետ այս տանը չեք լինի։ Դրանից հետո ես մասնակցեցի Miss Armenia-ին, ճիշտ է նորից ոչ միտեղ չգրավեցի, բայց Miss Armenia-ն իմ կյանքում շատ բան փոխեց, դարձա ավելի հայտնի ու հետաքրքրեց արդեն ավելի շատ մոդելային աշխարհը։ Որտեղ եք սովորել։ Սովորել եմ։ Ոս շատ դպրոցներ եմ փոխել։ Ինչու՞։ Չգիտեմ, երևի տեղը դուրս չի եկել, դասատունները դուրս չեն եկել։ Ես մի քիչ բարդ մնավորություն ունեմ։ Քանի դպրոց եք փոխել։ Երևի 4։ Փոխել եմ 4 դպրոց։ Եվ 2 քոլեջ։ Իսկ Վերջի քոլեջը Երևանի տարածաշրջանային պետական քոլեջն է, որտեղ որ ես սովորում եմ ռեժիսոր դերասան մասնագիտությունը։ Ահա։ Բայց ռեժիսորայով չզբաղվեցի, կարծես թե, բայց
դերասանուհի դարձակ։ Ահա, ես անկեղծ ասած խուսափում եի թատերական աշխարհից, բայց արի ուտես, որ ես հիմա նկարվում եմ սերիալներում որպես դերասանուհի։ Իսկ ինչու եք խուսափում։ Չգիտեմ, երևի խուսափում եի, որովհետև այդ ամեն ինչ ինձ թվում էր իմը չէր։ Դրա համար որոշեցի որպես մոդել հանդես գամ ամբողջ աշխարհով։ Առաջի քայլս արեցի Հնդկաստանում։ Այո, ես գնացի Հնդկաստան։ Աշխատեցի այնտեղ 3 ամիս, սերիալում եք խաղում։ Ոչ։ Հնդկաստան ֆիլմերում, որտեղ պարում երկում են անընդհատ։ Դեռ չհասցրեցի հետ եկա, բայց ուզում էի գնալ։ Բայց ամեն ինչ տանում էր դեպի դա։ Բայց ես հետ եկա ու որոշեցի, որ պետքա ոչ հայկական սերիալներում նկարվեմ, ոչ թե հնդկական։ Ու այդպես մի քիչ ավելի կբացեք ճակերտները, ինչ էի կանում Հնդկաստանում։ Հնդկաստանում որպես միջազգային մոդել աշխատում էի, նկարվում էի մի շարք տարբեր բրենդների հետ, տարբեր ժուրնալների հետ, նկարվում էի գովազներում հնդկական ու… Ինչպես գտան հնդիկները ձեզ։ Ես գտա հնդիկների դավիշը։ Հակառակն է, հնդիկներն են շատ գալիս իմ Հայաստան։ Եթե անկեղծ լինեմ, դա ինչ-որ սիրո պատմություն էր։ Չէ, ես իմ ռաջային այնտեղ չգտա։ Չէ, ես գնացի Հնդկաստան, որովհետև ուզում էի ինչ-որ մի քայլ անայի ու որոշեցի, որ առաջին լավ կլինի Ասիա գնայի, ոչ թե Եվրոպա։ Ու որոշեցի հենց Հնդկաստան գնալ, որովհետև իմ ընկերներից մի քանի հոգի Հնդկաստանում աշխատել էին։ Ես գիտեի, որ Հնդկաստանում լավ կլիներ։ Եվ լավ էին վարձատրում։ Եվ լավ էին վարձատրում, իհարկե լավ էին վարձատրում։ Գնացի Հնդկաստան, աշխատեցի 3 ամիս ու շատ գոհ եմ։ Ես էլի կգնայի, բայց հիմա աշխատանքի սպաճառով չեմ կարողանում գնալ։ Հիմա որտեղ եք աշխատում։ Հիմա աշխատում եմ TV-ում։ Հիմա աշխատում եմ TV-ում ու նկարահանում եմ սերիալում։ Ու այդ աշխատանքի պատճառով ես չեմ կարա հիմա ճանապարհորդեմ կամ որոշ ժամանակով գնեմ ուրիշ երկիր աշխատել։ Սրբույ, դուք սիրում եք ձեր տունը։ Շատ։ Ինչի համար։ Որովհետև այս տունը ինձ թե մանկությունն է հիշեցնում, թե իմ կյանքի վատ ու լավ օրերն է հիշեցնում։ Դեռ բազում ծաղիկներ կան։ Ձեր տարեդարձն է։ Տարեդարձը եւ ասեմ ավելին, իմ նշանադրության արարողությունը։ Օ՜, նշանվել է։ Այո, իհարկե նշանվել է։ Նկարներում ես եւ նշանածս են։ Այսինքն ամուսինս, ապագա ամուսինս։ Եվ ձեր ոլորտից է։ Չէ, ու շատ գոհ եմ, որ ինքը իմ ոլորտից չի։ Ինչու՞։ Որովհետեւ ես չեմ ուզում հանդիպել այն մարդու հետ, ով ոլին ոլորտից է։ Բայց ինչու՞ այդպես։ Իսկ ինչո՞վ է զբաղվում ձեր ամուսինը ապագա։ Ինքը ավելի ֆինանսական, բանկային, ավելի լուրջ, այլ ոչ թե ես, էլի։ Բանկի կառավարիչը թե սեփականատեր։ Ոչ բանկի կառավարիչ, ոչ սեփականատեր, առայժմ, չնայած ոչ հույսեր կան։ Բարձր։ Եթե տեսել եք մեր հարցները եւ գիտեք, որ պետք է ներկայացնեք այն իրերը, որոնք ձեզ շրջապատում են, հա՞։ Սկսենք երևի փղերից, հա՞։ Փղերից։ Հա, ի դեպ, ասեմ, փղերը Հնդկաստանում ամենակարևոր կենթանիներն են։ Ինչու՞։ Որովհետեւ իրանք փղերին աստված ասում են ու իրանք ունեն հենց աստված փղի կերպարով։ Իսկ ինչիտը որ կողմ պետք է լինի, տան, դրան, դեպի դուռը, դրսից, այս կամ ինչ-որ բաներ կան, չէ՞։ Դեպի տունը։ Դեպի տուն։ Այսինքն եթե տնից գալիս ես, դու պետք է փղի հետևը տեսնես մի քիչ։ Ծիծաղալու է հնչում, բայց տենց էլ հաջողություն տալիս։ Ես ունեմ շատ փղեր, ոչ միայն սա։ Սա էլ ունեմ այս փղիկներ։ Ու փոքրիկ փղիկ էլ ունեմ, որը որ բերել եմ Հնդկաստանից։ Ու հենց աստվածային փղը ինքը գենի շրկոչում է աստվածի համար։ Այսինքն միստիկ բաների հավատում եք, հա։ Գիտեք ոնց, միստիկ բաները չեմ հավատում, բայց մեկ-մեկ միստիկ բաներ լինում են ու ուզած-ուզած սկսում ես հավատալ։ Պարզ է։ Այս նկարը կարող եմ ասել, որ չես, մայրս է որպես դեկոր գնել, որովհետև մեր տանը մի քիչ գույները պակասում են, այսինքն բոլորը մի տոն է, եթե ուշադիր նայեք։ Մի քիչ գունային գաման հետաքրքիր է այս նկարը։ Ահա, այս դարակներով, ծաղիկներով լի դարակներ ինձ հետաքրքրեցին, կմեկնաբանեք ինչ է իրենց ներկայացնում։ Բացատրեմ, ինքը սնվերը ես ստացել եմ իմ շատ մոտ ընկերոջից, ապագա մեր խավորից, որը որ հետաքրքիր միտք ունի, կոշիկի դարակ։ Չբացատրեմ թե ինչ համար կոշիկի դարակ, ու չբացատրեմ թե ինչա կոշիկի դարակը նվիրում։ Դա պարզ հետաքրքիր կլինի, որ չբացատրեմ։ Նվիրում իմ նշանածին կոշիկի դարակ։ Դա ձեր նշանածին են նվիրել։ Այո, նվիրել են կոշիկի դարակ իմ նշանածին։ Իմ նշանածին ամենամոտիկ ընկերը։ Երևի հասկացեք։ Այո, երկու հարկը ծաղիկներ, իսկ վերևը դատարկ է, երևի կոշիկների համար։ Այդպես։
Ունեմ շատ տարոսիկներ, այդ չգիտեմ արդյոք հերոստատիտովը հասկացավ թե ոչ, բայց ես ինչ որ բաներ հասկացա, այսուհետև ձեր ամուսինը ձեր բարձրակրունկ կրնկի տակ է։ Դե դա փոխաբերական իմաստով է, պարզ է, որ այդպես չի։ Երևում է, որ այդպես չի։ Շարունակենք, հա։ Այո։ Երևի։ Հա, կարող եմ ձեզ իմ թագը ցույց տալ, որը որ ես շահել եմ կոպիտ ասած, մասնակցել եմ Miss SNG 2017 մրցանակա բաշխությանը, խնդրեմ։ Ահա, պատմեք ինչպես հայտնվեցիք այնտեղ։ Եթե անկեղծ, ոյ, նկարս խանգարումը։ Եթե անկեղծ, ստացվեց նենց, որ ինձ հրավիրեցին, չնայած ես չէի ուզում մասնակցեի, խնդրեմ։ Չէ, բայց այստեղ ինչ որ պետք է մրցույթի մասնակցեիք, հաղթեք եւ դա հանդիսանալ պատճառ, որ մասնակցեիք ԱՊՀ։ ԱՊՀ-ը իրանք հենց ինձ կանչեցին ԱՊՀ մրցույթից, հա, որպես Հայաստանի ներկայացուցիչ։ Կար Հայաստանում 3 ներկայացուցիչ, որից մեկը ես էի։ Ինձ բաժին ընկավ երկրորդ վիցեմիս, այսինքն երրորդ տեղը, վիցեներից երկրորդ տեղը, ու այս թագը գեղեցիկ, չնայած առաջին մրցույթներ որ հաղթեցի։ Ադրբեջանից կար ներկայացուցիչ։ Չէ, Ադրբեջանից Հայաստանում չէին եկել, որովհետև այս մրցույթը անցկացվեց Հայաստանում։ Հայաստանում է անցկացվել։ Այո, ես չեմ գնացել դեռ ուրիշ երկրի մրցույթի համար։ Հասկացա։ Բայց կարող եմ գնալ։ Իսկ ընկերներ ձեռք բերեցիք այս մրցույթի շրջանակում։ Իհարկե, շատ ունեմ ընկերներ մրցույթի շրջանակներում, Հնդկաստանից ընկերներ, որովհետև ես սիրում եմ մեծ շրջապատ ունենալ։ Սրբույի ժողովրդի մոտ, հասարակության մոտ հետևյալ կարծիքն է, որ մոդելները, գեղեցկուհիները այսպես ուղեղի պարունակությամբ չեն փայլում եւ նրանց IQ-ն շատ ցածր է։ Ինչ կասեք ձեր կարծիքը բանալու ընկերներում։ IQ-ի մասին ասեմ։ Հա, Միջայլոց, ես հիմա մազերիս գույնն էլ կարող եմ իքի շեղի, բայց չէ, ես IQ-ի պակաս դեռ չունեմ։ Չէ՞ց ինչ կարելի է բլանդինգը հասկացողությունը։ Դուպայ բլանդինգ։ Սենց ասեմ։ Չէ, ձեր մասին չի խոսք, ընդհանրապես այն ինչու է այդ կարծիքը, դուք համաձայն եք, համաձայն չեք։ Որովհետև իրականում մոդելներ, որ հենց այդպես են, ոնց որ ներկայացնում է ժողովուրդը։ Այդ իրանցից է կախված, որովհետև բոլոր մոդելներին թվում է, թե եթե նկարվում ես կամ մի քանի ֆոտոշուտ ես ունենում կամ մի դարոշկայով քայլում ես, նշանակում է դու մոդել ես, դու ես, դու ես, բայց դա այդպես չի, պրոֆեսիոնալ մոդելինգը այդպես չի։ Այդ ավելի բարդ է։ Եթե նրանց հարցում են, թե տարին քանի եղանակ ունի, այսպես բավականին լուրջ երկար պաուզա են պահում։ Կամ բանը սովորական մոդելների հարց է, չէ՞, երկաթնածանը թե բամբակ։ Ահա, եւ պատասխանը հաճախ լինում է, որ երկաթը։ Երկաթը, իհարկե, երկաթը փող ավելի ծանր է։ Կարծեմ գիտնականները այսպես փորձել են ապացուցել, որ ինչ որ շատ։ Բամբակն է ծանր։ Չէ, երկաթը ավելի ծանր։ Դե մենք իրենք չեն ասում համեմատած իրար։ Իրանք ընդհանուր են ասում երկաթն է ծանր, թե բամբակը։ Շատ լավ։ Գրքեր եմ տեսնում, ինչ գրքեր եք կարդում։ Գրքերը կեսը նվիրված են, նվիրել են ինձ, կեսը իմն են, բայց եթե անկեղծ լինեմ, ես գրքերից ոչ մեկ դեռ չեմ կարդացել։ Մեր մոտ կա մի գրադարան, որտեղից որ ես գրքեր շատ եմ վերցնում ու կարդում, ու ամեն անգամ վերցնում եմ մի շաբաթից հետո տանում եմ։ Բայց այդտեղի գրքերը դեռ չեմ հասցրել կարդալ։ Կարծեմ, եթե ցանկացել եք ռեժիսոր դառնալ, շատ պիեսներ է պետք կարդալ եւ շատ լուրջ ծանոթ լինել դրամատուրգիայի։ Ձեր դեպքում դա այդպես է, թե չհասցրեցիք այն ամենայնիվ։ Կան մի քանի պիեսներ, որոնք որ ես կարդացի, բայց չեմ կարող ասել կոնկրետ անունն ու ռեժիսորը, բայց ով է գրել։ Բայց ես ուզում էի բեմադրեի, նպատակ ունեի, ինքը հետաքրքիր ներկայացում էր, որտեղ ինչ ասելիք ունեիք, ինչու եք ցանկանում բեմադրել կամ ֆիլմ նկարել։ Չգիտեմ, երևի ես ուզում էի մեծերի կյանքը ներկայացնել։ Ես ուզում եմ մի պիես բեմադրել, որտեղ որ խաղալու են երկու երեխա, ամբողջ ներկայացման ժամանակ։ Ու այդ երկու երեխեքն էլ կոպիտ ասած խաղում են որպես ամուսին եւ կին, ու իրանք ցույց են տալի, թե իրանք ընտանիքում ինչ է կատարվում, ոնց են պահում մեծերը իրանք։ Ուրանք երեխեքը դա ցույց։ Չէ, ասելիքի մասն է խոսքը։ Ասելիքը թե ինչ։ Չգիտեմ, որ մի քիչ ավելի թեթև ապրեք մարդիկ։ Հա, դուք կարծում եք, որ մարդիկ ծանր են ապրում։ Ամեն ինչ ծանրաստում են ու ծանր են ապրում։ Բայց պատճառներ կան երևի, որ ծանրաստում են։ Դե, պատճառներ շատ կան, ֆինանսական պատճառներ։ Թե մարդկանց կարծիքները ավելի Միգուցե դուք դժվար մանկություն եք ունեցել եւ փորձում եք արտացոլել այդ ամենը ֆիլմում կամ բեմում, չէ՞։ Թե մանկությունը ձեր մանկությունը։ Ես չարաճճի երեխա եմ եղել։
Ահա որ շատ չարաճճի եմ եղել։ Մայրիկս կարա դա հաստատի։ Չէ, ես չար երեխա եմ եղել։ Ես լավ մանկություն եմ ունեցել, ես ամեն ինչ հասցրել եմ արել։ Ու չգիտեմ, չէ, ինչ որ խնդիր չկար իմ մանկության պատճառով։ Ամենավառ հիշողությունը մանկության որն է։ Գյուղում անցկացրած տարիներս երևի, որ պապիկին օգնում էի։ Ճիշտ է, ես աղջիկ էի, բայց պապիկին օգնում էի, որ խոտերը հավաքեի կամ ինչ որ խնձոր հավաքեի, ծիրան հավաքեի, այդ ամեն ինչը իմ մոտ շատ լավ տպավորվել է, ու ես շատ եմ հիշում այդ օրը։ Չնայած հիմա որ պապիկս չկա, բայց ես էլի գյուղ գնում եմ։ Պարզ է։ Որ գյուղի մասն է խոսքը։ Ես չշեշտեցի, բայց իմ արմատները Սիսիանից են։ Բրավո։ Սիսիանի գետաթաղ գյուղից։ Ցուրտը չէ այնտեղ կարծես։ Ահա որ, նամանավան Զանգեզուրի տարածքում։ Չնայած ամեն անգամ գնելուց պետք է Զանգեզուրի տարածքում մի հատ բարձրանանք, այդ ցուրտը զգանք, նորից շարունակենք։ Ձեր պապիկը կամ տատիկը ձեզ հեքիաթներ պատմում էին։ Չէ։ Ինձ ծուրտ ինձ ոչ մեկ հեք, ինձ ոչ մեկ հեքիաթ չի պատմել, ես նոր հասկացա։ Այսինքն սիրելի հեքիաթ չունեք, պաստորեն։ Չէ։ Չէ։ Ոչ մի հեքիաթ։ Ոստի մի ես նոր հասկացա, որ ինձ ոչ մեկ հեքիաթ չի պատմում։ Եվ դուք սիրելի հեքիաթ ունեք։ Եվ ես սիրելի հեքիաթ ունեմ։ Պարզ է։ Ինչ ֆիլմեր եք դիտում, ինչ մուլտեր եք դիտում, ինչ հաղորդումներ եք դիտում, քանի որ հերոստատուցի դիմաց եք կանգնած, մեկնաբան եք։ Եթե նկատում եք, իմ համակարգիչը կծված է հերոստատուցին, որովհետև ես իրոք շատ ֆիլմեր եմ դիտում, ու ես շատ եմ սիրում ֆիլմեր դիտել։ Բայց տարբեր, թե կոմեդիան, թե, չգիտեմ, դետեկտիվ, ամեն տեսակի ֆիլմեր սիրում եմ, մուլտֆիլմերի մասին որ չասեմ։ Խելագարվում եմ, նամանավանդ վերջի Disney-ի մուլտֆիլմերը։ Դուք սիրում եք մուլտֆիլմեր։ Այո, Rapunzel-ը իմ սիրելի մուլտֆիլմն է։ Երկար մազերով աղջիկը։ Չէ, ես երկար մազերով աղջիկների չեմ սիրում։ Դե։ Ինչ արած կներեք։ Իսկ ֆիլմերը, ռեժիսորները, որոնց կարող եք առանձնացնել եւ խորտ տալ ձեր երկրպագուներին, մեր հերոստատ դիտողին, որպեսզի նրանք դիտեն։ Կան ռեժիսորներ, որոնց ֆիլմերը ինձ թվում է պարտադիր պայման են նայելու համար։ Տարանտինոն, չգիտեմ, ես իմ ամենասիրած ռեժիսորը Լուկ Բիսոնն է, որովհետև իր գաղափարներ, իր ֆանտազիան ուղղակի խենթացնում է։ Էլի կան ռեժիսորներ, բայց դուք նման եք նրա պերսոնաժներից մեկին։ Ում։ Անգել Ա։ Բայո բաշիկ, խելագարվում եմ այդ ֆիլմի համար։ Անգելան, հա, սիրում եմ։ Գիտեք ինչն եմ սիրում այդ ֆիլմի մեջ, որ ինքը ամբողջ ֆիլմը սև ու սպիտակ է։ Ու երկու պերսոնաժ կա։ Եվ խորը իմաստը դրված։ Եվ ոնց էլ իրան ասում են, ֆիլմ ցիտատ, որովհետև ամեն մի բառը, ամեն մի պահվածք ոնց որ ցիտատված լինի։ Դուք ձեր կյանքում առիթ ունեցել եք կամուրջի այսպես եզրին կանգնած, որից է մեկին ձեռք մեկնելու, փրկելու ֆիլմի սյուժեն եմ կարծես, հա։ Հա, բայց փոխաբերական իմաստով եմ օգնել, բան ձեռքից ձեռք մեկնել, բայց այս տղամարդուն, ով այս նկարները։ Թե կուզեմ այս տղամարդուն, ինչ ոչ։ Ես որ արդեն իր կյանքում կամ, նշանակում է որ։ Փրկեցիք նրա։ Փրկել եմ ինչ որ մի բանից։ Որտեղ ծանոթացա, գիտեք։ Բանկում բարք եք վերցնում։ Չէ, մեր ծանոթությունը մի քիչ հետաքրքիր է ստացվել, որովհետև ես ընկել եմ ավտոյի տակ, իր մեքենայի տակ։ Լուրջ։ Հա, բայց ինքը չէր քշում։ Լուկ Բեսոնի սցենարն է։ Սենց ստացվեց, ինքը ուղղակի կանգնած էր մեքենայում, կանգնած էր։ Ես հատուկ գնացիք ընկած։ Ես անջատված հեռախոսով գնացի ու գպա ավտոմեքենային, ինքն էլ քուրի ջան, հո բան չի եղել, ասի չէ, չէ, ու մի քանի օր հետո ինքը ինձ սոցցանցով գտավ, ու ես այն տղան եմ, ու ավտոին դուք կպակ ու սկսեցիք շփվելը։ Մեր ծանոթությունն է տենց ա եղել, օրիգինալ ու տարբերվող։ Քանի տարի է միասին եք։ Արդեն մի տարի ու մի քանի օր։ Դուք պատրաստ եք ընտանիք կազմել։ Կարծում եմ, որ այո, այնքան պատրաստ ենք, որ ես հիմա նշանված եմ։ Դե վաղ տարիքում շատ այսպես քայլեր երիտասարդներ անում են ոչ գիտակցաբար, բայց հետո ամեն ինչ ստացվում է։ Տա աստված, որ դուք երջանիկ լինեք։ Շատ շնորհակալ եմ, շատ։ Ահա։ Եվ մինչև հաջորդ հարցին անցնելը ես հիշեցնեմ մեր հերոստադիտողին եւ ձեզ, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց այցելելով Չեյն Սպասում կետեմ կայքը եւ ոչ միայն այս հաղորդում, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Ինչ է սա։ Սա ինդիվիդումից եմ ես ստացել, ինդիվիդում, կասենք, ստուդիայից, ասեմ, որ ես հենց իրանց մոտ եմ աշխատել։ Աշխատել եմ իրանց մոտ ու բոլոր իմ
տեսահոլովակները, որտեղ որ ես նկարվել եմ ֆիլմերը, իրենց պատճառով է, որովհետև իրենք են ինձ ուղարկել կաստինգների։ Ու որպես այնտեղի աշխատող ես ստացա այս փոքրիկ մրցանակը։ Հասկանալ եք, ձեր սիրելի դերակատարումը որն է մինչև այսօր, որ արդեն ունեցել եք, նկարահանվել եք։ Կար մի սիտքոմ, նշեմ այդ սիտքոմի անունը, Անուղելիները ոնց էր, ահա, կա եստեղ էպիզոդիկ մի դերում խաղացի, որտեղ որ խաղում էին լկստված ու ջրիկ ինստագրամամոլ աղջիկա կերպարում, ու այդ կերպարին ծահավորը դուրեք է, որտեղ դու կարող ես ընդեղ անել էն ինչ որ ուզում ես, չակերտավորված չէ քո կերպարը, դրանում ինձ դուր եկավ։ Հաջորդ սերիալում, որտեղ որ նկարվեցի, Դամոր խոստումներ, ու ես այդտեղ դրա շատ լուրջ կերպարով դեր, չէ՞ց որ զարմացա, որ ես կարողացա տենց դերում խաղալ, ինքը կերպարը նենց աղջիկ էր, որ լացում էր ու շատ բարդ բնավորություն ուներ, կյանքը շատ բարդ էր, ես մտածում էի, որ կարողա ես չկարողանամ տակից դուրս գալ, կոպիտ ասած, բայց չէ, ստացվեց։ Պարզ է, սրբույթ ձեր սերնդի հիվանդությունը հենց Instagram, սելֆի, ցանցերում ակտիվ լինելն է, քանի օր կարող եք օֆլայն լինել։ Ա, լավ հարց տվեցիք, որովհետև ես մի որոշ ժամանակ, երևի մի ամիս առաջ բոլոր սոցցանցերից ջնջվել էի։ Ու պատճառը գիտեք որն էր, որ ուզում էի հանգստանա այդ ամեն ինչից, որովհետև միջև էդ ես ահավոր տարված էի թե Facebook-ով, թե Instagram-ով, ամեն ինչով, թե ինչ է կատարվում ընդեղ, հայտների հետ ինչ էլ։ Անընդհատ մեկ ինչ ուտում էիք, ինչ հագնում էիք։ Ինչ ուտում էի, ինչ հագնում էի, որտեղ էի գնում։ Բարնակություն կա ձեր պայուսակում։ Ու տենց անձնական չէ, բայց համենայն դեպս ամեն ինչ իմ կյանքի մասին տեղադրում էի սոցցանցերին։ Լուրջ։ Մի ամիս ու ես իրոք հանգստացա։ Ու որոշեցի ես վերջերս նորից սոցցանցերի մեջ մտնել, որովհետև պահ գալիս, որ իրոք դու արդեն հետ ես մնում այդ ամեն ինչից ու հասկում ես, բայց ինչի։ Ու տենց նորից վերադարձել եմ սոցկայքեր, ու էլի հերախոսս ձեռքիցս այն կողմ չի գնում։ Բրավո, որ կարողացել եք մեկ ամիս դիմանալ, որովհետև ես ունեմ ընկերներ, որոնք մեկ ժամ չեն կարող առանց հեռախոս։ Այո։ Լավ, նվերներ ստանալ սիրում եք։ Շատ, ահավոր շատ, նվերներ ու ծաղիկներ, դրա համար տեսնում եք, շատ ծաղիկներ ունեմ։ Շարունակենք, Սրբույթ։ Շարունակենք, մենք նայենք դեր, որտեղ որ ես օրվա մեջ ընդհանրապես չեմ լինում։ Բայց որ եկել են ձեզ ուզելու։ Չէ, ես ջուր չեմ տվել, ոչ էլ սուրճ։ Այդ ամեն հարցով զբաղվում ա մայրս ու տատիկս։ Ի դեպ կարող եք ծանոթանալ։ Մայրիկս Անելին ու տատիկս Սոնիկը։ Իրանք իմ երկու մայրերն են։ Չնայած հիմա տատիկս շատ բան չի կարողանում սարքել, իսկ կարողանում է սարքել, ուղղակի մաման թույլ չի տալու։ Այն պահին, երբ որ ընդմիջել ենք, տատիկը ասաց, որ հիանալի օղի է քաշում։ Ահա, ի դեպ, տատիկը շատ լավ օղի է։ Չէ՞ց ես օղի երկու անգամ եմ խմել։ Հիմա չեմ խմում։ Բայց տատիկը Բայց նաև ասաց, որ երբևիցե չի փորձել իր քաշած օղին։ Ինչու՞ մայրի։ Չեմ սիրում։ Բայց ի՞նչ է քաշում։ Որ տղամարդիկ տղամարդիկ խմեն, ուղեղները կորցնեն ու բռնություն գործադրեն կանանց նկատմամբ։ Հանգիստ քնեն։ Որ տղամարդն է խմում ու հանգիստ քնում։ Քանի զավակ ունեք։ Մի աղջիկ։ Ներկայումս երկու տղա։ Բրավո, փաստորեն ձեր տղամարդը չի քնե հանգիստ։ Շնորհակալություն։ Մայրս Անելին, որը որ զբաղվում է խոհանոցային բոլոր հարցերով, եւ լավ ընկերուհիս։ Պարզ է, իսկ ինչով է զբաղվում ձեր մայրը։ Ինչով է զբաղվում մայրիկ։ Ինչով եմ զբաղվում, ես մասնագիտությամբ տնտեսագիտ կիբեռնետիկ եմ։ Բրավո։ Հաշվապահություն եմ անում եւ աշխատում եմ Գազպրոմ Արմենիայում։ Բրավո։ Եվ մեր տնտեսությունը զարգանում է մեր երկրում։ Անպայման, անպայման, մենք իրոք շատ տավ ապագայ ենք ունենալու։ Իսկ ասում են, թե գազը կարող է թանգանալ, այդպեսի բան կա։ Ոչ, ոչ։ Ոչ, չէ, էժանանալու է գազը։ Էժանանալու է, մեր աշխատավարձը կբարձրանա, արդեն ինքնիստինքյան գազը էժան կա թվա մեջ։ Հա, այդպես, հա։ Ես այդպես եմ։ Շատ հետաքրքիր պատասխան։ Ոչինչ չասող։ Մամայի աշխատավարձը բարձրանում է, մեր գազերը մեր համար էժանանում են։ Հասկանալի է, պարզ է։ Շատ լավ է։ Հա, խոհանոց ասացի, որ
Այս ընտեղն է, որտեղ որ ես չեմ լինում։ Իսկ ձեր ապագա ամուսինը գիտի կամ սկեսուրը, որ դուք խոհանոցում չեք լինում եւ ոչինչ չեք կարող պատրաստել եւ ես կարող եմ պատրաստել։ Ուղղակի այս տան մեջ այս միջավայրում չեմ լինում, որտեղ մարդը։ Իսկ կարող եք պատրաստել։ Իհարկե կարող եմ պատրաստել։ Խնդրում եմ բորշի բաղադրատոմսը, ինչպես պատրաստել։ Բորշ եմ կարող պատրաստել։ Ահա, կերուսուսի բաղադրատոմսը։ Դա օրիգինալ բաղադրատոմսը, որը որ ես քեզ հետո կտամ։ Լավ, սպասի բաղադրատոմսը։ Սպասի բաղադրատոմսը կարամ արքե Ինչպեսին է, չէ՞, ուղղակի ասա։ Ինչպես պատրաստել սպաս։ Ձեր մայրիկը ասում է լավ է սանում։ Այո, այո։ Մհմ։ Որ լավ եմ սարքում, սպաս։ Մանավանդ եթե սարքում ա սիրած մարդու համար։ Այո, բայց Ինչպես պատրաստել սպաս։ Ինչպես պատրաստել սպաս։ Ուրեմն, կարող եք սկսել։ Բայց քանի որ եմեք էս հաղորդումով շատ եկել, դրա համար շարունակենք ուրիշ հաղորդումով, դրա Այդ ուղղակի ուզում եի ասել, որ ես սպաս արկել չգիտեմ։ Հա, ես ուզում եմ ձեզ ներկայացնեմ իմ անձնական տարածքը, այսինքն իմ սենյակը, որը որ մի քիչ գախնի է։ Այ հետաքրքիր օրիգինալ դռներ էին։ Այո, ասես թե պահարան էր։ Պահարան ու գախնի, որովհետև եթե մարդ չգիտի մեր տան տեղը, գիտի, որ սենց սենյակ չկա։ Իդեպ սա իմ շորն է, որը որ ես հագել եմ իմ ծնունդին ու նշանդրեքին։ Ինքը իմ համար շատ կարևոր շոր է ու ես ինձ հատուկ կարված է այդ նպատակով։ Հատուկ կարված է, այո։ Իմիջելուց կարամ ասեմ, որ այս պատը ամբողջովին ես եմ ներկել։ Իմ մոտ այդ արվեստն էլ կա։ Ես կարողանում եմ ինչ-որ յուրահատուկ բաներ ասել, այո։ Հա։ Մեծ աղջիկ եք, բայց խաղալիքներով խաղալ սիրում եք տեսնում։ Այո, ունեմ շատ տարբեր խաղալիքներ։ Սիրում եմ ահավոր խաղալիքներ, որովհետև Փափուկ են, մաքուր են, իրենց կարած գրկես, նստես։ Սրբույ, ձեր սերունդը սիրում է այսպես թանկարժեք, ճոխ նվերներ։ Դուք Ես էլ եմ սիրում թանկարժեք, ճոխ նվերներ, բայց կամ ի նվեր, կամ ի յուրահատուկ բան, որը որ ես շատ-շատ եմ սիրում։ Ինքը թանկարժեք չի, ասեմ ավելին, շատ էժան է։ Ես ահավոր շատ սիրում եմ նասկիներ նվեր ստանալ։ Այդ էլ իմ գուլպաներ փաստը։ Գուլպաներ, հա, ու գունավոր, տենց սովորական մի գույնի չէ, այդ էլ իմ հոբին է կարելի ասել, որովհետև միշտ ասել եմ նասկինը վիրողը ինձ ուզում է ջերմություն տա։ Բրավո, հետաքրքիր օրիգինալ բան է։ Իսկ այս մեծ խաղալիքով է նվիրել ձեզ։ Այ, հետաքրքիր հարց տվեցիք։ Խաղալիքը նվիրել եմ մի մարդ։ Որը որ հիմա իմ կյանքում չկա։ Բարձ է։ Այո։ Կարող ենք ժամանակարարպես իրեն տեղափոխենք, որպեսզի դուք հա, հա, չէ, այսպես որտեղ ես բարը ես կտեղափոխեմ։ Սխալ տեղից եմ բռնում։ Շուտ կարողացա։ Ահա, խնդրեմ։ Չկա այդ մարդը, հա։ Հիմա չկա այդ մարդը, բայց խաղալիքը կա, որովհետև լավն է խաղալիք։ Սպատի վրա, եթե տեսնում եք, սև ինչ-որ կետիկներ են, ժամանակին այդ կետիկների փոխարեն եղել են նկարներ, որոնք որ ընկել են հիմա։ Այդ նկարները հիմա իմ դարակում են, բայց շատ հեռվում են, այնպես որ ցույց չեմ տա ձեզ։ Այդ նկարները բոլորը իմ նկարած նկարներ են։ Մի պահ ես հետաքրքրվում եմ նկարչությամբ։ Բարձ է, Սրբույի, որ ձեր ձեռբերումով կարող եք պարտանալ։ Ինչի եք ասել մինչև այսօր։ Եթե անկեղծ, արտ երկիր գնալը ու աշխատել է արտ երկրում։ Այդ ձեռբերումով, նաև նրանով, որ դուք հիմա այստեղ կանգնած, ինձ հարցեր եք տալիս ու իմ տան մասին խոսում եք։ Ես թվում է դա նույնպես ձեռքբերում է։ Բարձր։ Եվ եթե մոտ ապագայում առաջարկ ունենաք արտ երկրում աշխատելու, կընդունեք առաջարկը։ Չեմ կարող ասեմ, ես կընդունեմ թե չէ, որովհետև պետք է ձեր ամուսնուն ապագա հարցնել, հա։ Այո, որովհետև ինքը ոնց ասա։ Չէ՞ պայմանավորվել մինչև ամուսնանալը, այ ես պետք է ունենամ իմ ազատությունը, եթե ունենամ համապատասխան առաջարկ այս ֆիլմում կամ այն ֆիլմում կամ արտ երկրում։ Կոպիտ ասած, ինքը նաև իմ մենեջերն է գալիս, որովհետև բոլոր առաջարկներով ինքը պարտադիր պետք է տեղյակ լինի, բոլոր ամեն ինչով իմանա, թե որտեղ է նկարանումը լինում, ի՞նչ նկարանումա լինում ու մենեջերը գործը անում։ Ու չէ, ես տվում եմ ամեն մի խնդիր, ինչը որ կախված է իմ աշխատանքի իմ կարիերայի հետ, իր ներդրումը կա։ Թե այթե արտ երկրում ինձ հրավիրեն ու լավ պրոյեկտից ինձ հրավիրեն, ես տվում եմ նա կուզենա, որ ես գնամ ու ինքն էլ իմ հետ կգա։ Ինչ ասել է ձեզ համար գեղեցկություն, խոսքը կնոջ գեղեցկության մասին։ Նրբություն, որովհետև կնոջ գեղեցկությունը հենց իր նրբության մեջ է։ Ու ես կնոջ մեջ համնաշատը սիրում եմ իր մատները,
Եթե չգիտեմ նկատեք թե չէ, իմ երկու մայրերի մատները շատ սիրուն են։ Ու ինձ թվում է, որ կնոջ մատները, կնոջ ձեռքերը պետք է ամենասիրուն տեղը լինեն։ Գեղեցկությունը ինձ թվում է հենց դա, կնոջ նրբությունը։ Ինչպես եք վերաբերում պլաստիկ վիրաբուժության այսօր կինը կարող է դառնալ այնպիսին, ինչպիսին նա ցանկանում է դառնալ, կրպանի պարունակությունից է կախված։ Նույնիսկ կարելի մատերը հա ձևափոխել երևի։ Կարելի է ասել ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ։ Ես սիրում, ես պլաստիկ վիրահատությամբ ունեմ քիթս, ռենոպլաստիկա, բայց դա արել եմ, որովհետև ես իրոք չէի կարողանում նորմալ շնչել ու մի քիչ կոմպլեքս կար մեծ քթի հետ կապված։ Բայց ես սիրում եմ այն աղջիկների, ովքեր որ ամեն ինչ անում են, որ իրենց գեղեցկացնեն, բայց չափի մեջ։ Կանաչ ես համար չափանիշ այդ դեպքում։ Որպես պլաստիկ վիրահատություն դեր դարա։ Չէ, որպես մոդել։ Որպես մոդել։ Այդ հանգերտ չափանիշ չկա որպես մոդել, որովհետև անուններ կան, չէ, որոնց հետևում եք, ում երկրպագում եք, թե չկա այդպիսի մեկը։ Չկա, որ երկրպագում եմ։ Կան, որ հետևում եմ, կա, որ իրանք ինձ դուր են գալիս, բայց երևի դերասաններից ավելի շատ։ Անջելինա Ջոլին չնայած հիմա մեծա հասակ է ու մի քիչ կնճռոտած, բայց ինքը նույն գեղեցկությունը ունի։ Կա Մոնիկա Բելուչին, որոնք այդ կանայք, ովքեր որ արդեն լեգենդ են ու բայց իրանք միշտ գեղեցիկ են։ Իսկ մոդելները չէ, որովհետև ժամանակավոր են։ Ժամանակավոր են ու շատ արհեստական են։ Իսկ ես արհեստական մարդկանց չեմ սիրում։ Մոդելների կյանքը մի տեսակ նման է պես-պես մարմնավաճառների կյանքը, չէ՞, նրանք իրենց մարմինն են վաճառում։ Այդպես է թե ոչ։ Կոպիտ ասեցիք, ահա որ շատ մարմնավաճառի, չէ։ Չէ, նրանք իրենց մարմինն են վաճառում, մարմնի գեղեցկությունը, այդպես է թե ոչ։ Իրանք մարմինն են վաճառում, որովհետև իրենց մարմնից է կախված այդ դիզայների պահանջարկը, կոպիտ ասած։ Իրանք մարմնավաճառ չեն, այլ իրանք ես ասացի նման է։ Չէ, չէ, իրանք իրենց ավելի ուրիշ ձև կարելի ասել։ Իրանք ավելի շուտ վաճառում են գեղեցկություն։ Կարելի է տենց ասել, որովհետև եթե ես ուզում եմ գնել մի ջինս, ես նայում եմ, թե Gigi Hadid-ին այդ ջինսը ինչքան է սազում, ու ես ուզում եմ նույն ձև ջինս գնեմ, չէ՞։ Այսինքն իրանք գեղեցկություն են վաճառում ինձ։ Ես տենց եմ մտածում։ Հասկացա, լավ պատասխանել։ Սրբույի քանի լեզվի եք թերապետում։ Մարմնի լեզվից բացի անգլերեն, մի քիչ ռուսերեն ու հայերեն, մի քիչ։ Մի քիչ հայերեն։ Մա, ինձ թվում է հայերենը շատ բարդ լեզու է։ Ես ուրեք տանում ես։ Հատուկ չեմ տանում ես ճանապարհով ձեզ, ես ուզում եմ ձեզ ներկայացնեմ մեր մյուս սենակը, որտեղ որ իմ երկու հայերեն են քնում։ Շատ լավ։ Սրբույս, ինչպես է սկսում ձեր օրը, ժամը քանիսին։ Ժամը 1-ին։ Ես ուշ եմ, որովհետև ուշ եք պարկում քնելու։ Հա, որովհետև շեշտեցի, ես կինոներ ու մուլտֆիլմեր շատ եմ սիրում նայել։ Հա, ես կինո պարտադիր պետք է նայեմ։ Լույսը կվառեք, թե լույս չկա։ Լույս կա, ուղղակի։ Ահա, շնորհակալություն։ Երկու հատ, երեք։ Չէ, ֆիլմեր, մուլտֆիլմեր շատ եմ սիրում, դրա պատճառով ես ուշ եմ քնում, որովհետև ինձ թվում է երեկոյան, որ ֆիլմ ես նայում, ավելի հավես է նայվում, քան առավոտյան։ Այս սենյակը իմ մայրիկի սենյակն է, իսկ եթե տատին գյուղից գալիս է, մնում է ստեղ։ Ես այս սենյակի հետ հանգերց մի քիչ ուրիշ ձև էի պատկերացնում, բայց ինքը վերանորոգման կարիք ունի, ինձ թվում է։ Մի քիչ քունավոր բաներ ավելացնել։ Հետաքրքիր է, մենք տեսանք ընդամենը 1 հագուստ ձեզնից։ Հա։ Ես կարծում եմ, որ դուք շքեղ զգեստապահարան ունեք։ Չունեմ, եթե հանգերց, որովհետև իմ զգեստների կեսը ուրիշ տեղ է։ Որտեղ էլի տուն ունեք փաստորեն։ Նո, էլի տուն չէ, բայց շատ ժամանակը ես ստացում եմ ոչ թե ստեղ, այլ ամուսնուս տանը։ Արդեն։ Արդեն։ Օհ, բրավո։ Հա, մեր մոտ մի քիչ հետաքրքիր էր։ Հա, եւ ավանդական, այսպես հայկական ավանդույթները չեք պահում։ Եվ ունենք ավանդական, ինչ որ ավանդական ձևերով ենք պահում մեր ավանդույթները, բայց կա որ մի քիչ ավելի եվրոպական։ Այդտենց անվանում են քաղաքացիական ամուսնություն, չէ՞։ Այո։ Հա, ուղղակի ոնց որ ասած նելեգալ է Իրանստանը ապրում, հիմա վիզան ստացա։ Հետո արդեն քաղաքացիություն։ Ինչով մոտ ապագայում ձեր երկրպագուներին կզարմացնեք։ Չգիտեմ, բայց ուզում եմ մի տեսակ ուրիշ մասնագիտություն ձեռք բերեմ։ Երկու մասնագիտություն կա, որի մեջ որ տատանվում եմ։ Մեկը PR մարքեթինգ, իսկ մյուսը գինեգիտական։
Ես գինիներ շատ եմ սիրում։ Սոմելե եք ցանկանում դառնալ, հա։ Հա, որ դեկուստացիոն ինչ-որ տարբեր գինիներ փորձես, տարբեր երկրների ու հասկանաս դրա համարժեք ինչ գին կարա լինի կամ իր հետ ինչ կարելի է փորձել։ Այսինքն ձեր արտիստական կարիերան կդադարացնեք մոտակա։ Դա ես թվում է բոլոր արտիստների մոտ այդ կարիերան ժամանակավոր է, թե մոդելների, թե դերասանների, որովհետև դերասաններ կան, եթե երկար ժամանակ չեն նկարվում, իրանք արդեն կորում են։ Իսկ մոդելների մոտ, եթե իրանք մեծանում են, թե կուսեղիանում են, երեխային ունենում, իրանք մարմինը փչանում են ու իրանք արդեն դուս են գալիս պրոֆեսիոնալ մոդելինգից։ Այդ ամենը ժամանակավոր է, գեղեցկությունը ժամանակավոր է։ Բարձր։ Կշառնակեք ին միտքը, հա։ Ինձ համար հայ լինելը դա հպարտություն է, բայց ես կուզենայի փոխեի այս ամեն ինչը։ Փոխեի հայերի բնավորությունը, հայերի ծանրը, ծանր դատելը աշխարհին։ Այսինքն ես հայ եմ ու իմ մոտ էլ կա մի բնավորություն, որ ես ամեն ինչ ծանր եմ դատում, ամեն ինչ ավելի նեգատիվի եմ տանում, կուզենայի մի քիչ թեթև լիներ։ Օրինակ վերցնենք թեկուզ Եվրոպայի ինչ-որ մի երկիր, չէ՞, թեկուզ ինչ-որ Եվրոպայի Ֆրանսիայի քաղաքացին, որ հարցնեի ինչ-որ մի հարցի շուրջ, իրանք թեթև ժպիտով քեզ կպատասխանեն, իսկ հայերին եթե հարցնում ես մի հարց, ինչ ես դու այդպես հարց տալիս ինձ, էլի, ու դու արդեն չես ուզում այդ շարունակությունը լսես պատասխան։ Իսկ պատճառը ո՞րն է։ Ձեր կարծիքով ծանր մանկությունը, դժվար սոցիալական պայմանները, դաստիարակությունը, անկիրթ լինելը։ Ես թվում է ավելի շուտ մեջ ճնշելը, որովհետև հայերենի մեջ ճնշել են։ Ով։ Թեկուզը։ Թեկուզ, ինիգատիոն, մի քիչ քաղաքացիական եմ տանում այդ ամեն ինչը, քաղաքականությանն եմ վերածում, բայց երկրներ Ձեզով է ճնշում, մի հատ պես։ Ինձ չի ճնշում, ես որպես հայ եմ ասում։ Որպես հայ ճնշել են, բայց այնպես որպես անհայ չեն ճնշել։ Չէ, որպես հայ ճնշել են, մենք բոլորս էլ ճնշված ենք, մենք նա տենց արտահայտություն ունենք, չէ՞, ասեն շատ ծիծաղալու, որ թուրքը նայում ուրախանում է, դա էլ է արդեն ճնշում, դա էլ է հայերին ճնշում։ Ես տենց եմ կարծում, չգիտեմ։ Հեղափոխության օրին ակտիվ եք։ Ես աշխատում եմ քաղաքականությանը հերո լինեմ, որովհետև կարծում եմ, որ արվեստագետները ընդհանրապես պետք է կապ չունենան այդ ամենի հետ։ Ես կարծում եմ, որ հակառակը, հենց արվեստագետները պետք է քելադրեն ազատությունը։ Ես սենց ասեմ, կան արվեստագետներ, որոնք իրանց զայնը հասանելի է բոլոր հերոստատիտողին, հանդիսատեսին, բայց կան սկսնակ օրինակ ես, որ իմաստ չունի բարձրաձայն ինչ-որ բան բղավելը, որովհետև ինձ դեռ ոչ մեկ չի լսում ու իմ հասակակիցները ինձանից փոքր երեխիկը ընդհանրապես բան չեն հասկանում։ Շատ լավ, վերադառնանք մեր հարցման նպատակին եւ խնդրին։ Ձեր տան ինչն է ձեզ ամենից շատ նյարդայնացնում։ Գույները։ Եթե անկեղծ լինեմ, որովհետև որ ուշադիր նայում եք, համարյա մի տունը բոլորը մի գույնի են։ Դրա համար իմ սենյակում գույները շատ էին, որովհետև ես շատ-շատ եմ սիրում գույներ։ Գույներ, որովհետև որ մարդ գալիս է տուն, առաջի բանը որ ուզում է տեսնի, այդ աուրան է, չէ՞ տան։ Ես թվում է գույներից ավելի շատ բան է կախված։ Դե այս հեռախոսը հին, հա, լարով հեռախոսը աշխատում է թե ոչ։ Հա, իմ իջելոց աշխատում է ու մի քանի րոպե առաջ ինչ-որ մեկը զանգում էր, չգիտեմ ով, բայց զանգում էր։ Հաճախ զանգում է մայրիկիս ընկերուհին, որը որ տան հեռախոսով է զանգում։ Բայց ես տան հեռախոսը տանել չեմ կարողանում։ Ձենը նամանավան։ Դրա համար եթե տանը մենակ լինեմ հեռախոսը զանգի, ես չեմ վերցնելու։ Եթե ինձ զանգեք հեռախոսին, չզանգեք տան։ Ձերբույ դուք անսպառ հնարավորություն ունեք, այսպես ձեր նարությունը անսպառ է։ Ինչը կփոխեիք ձեր կյանքում եւ առհասարակ այն երկրում, որտեղ ապրում եք։ Գիտեք, մի տարիք կար իմ մոտ, երևի 17-18 տարեկանում, որ ինքս իմ մեջ հասկացա, որ ընդհանրապես պետք չի ինչ-որ բանի համար փոշմանել։ Ու եթե անկեղծ չէի ուզենա իմ հետ կապված ինչ-որ բան փոխել, իմ մարդկանց փոխել, որովհետև իրանք են ինչ-որ կան, ես իրանք սիրում եմ նենց ոնց որ կան, ընդհանուր մարդկանց գնահատում եմ նենց ոնց որ կան։ Որպես հայ ես ասեցի ինչ եմ ուզում փոխեմ, հայերի նեգատիվը մի քիչ անեմ։ Դա հնարավորությունների հետ կապ ունի, հա, ասպար։ Չէ, ինչքան էլ հնարավորություն ունենաս, իշխան։ Լավ, ենթադրենք բռնել եք ոսկե ձկնիկ ձեր երեք ցանկությունները, խնդրեմ։ Ասեմ։ Ահա։ Ասեմ։ Նախ առաջինը կուզենա իմ ապագան տեսնի։ Ահա, ձեզ ցույց տալ, հա, ոսկե։ Ահա, ֆիլմի նման։
Երկրորդը, որպես ռեժիսոր ինչ-որ փոփոխություններ անեի ապագայի։ Իսկ երրորդը մոռանայի, որ ես տեսել եմ Ոսկե ձկնիկին, բայց լինի նենց, ոնց որ ես եմ ուզելանում։ Ահա։ Ինչի՞ ես ակենտրոն եւ ես ասել եք, ոչ մի բան չեն սпасում եւ քաղցած չեն սпасում առողջման համար ցանկացակ։ Էլ չեմ ասում մայրիկ եւ տատիկի։ Բայց գիտեք, ես ասացի, որ ուզում եմ, չէ՞, ինչ որ բան փոխեմ կյանքիս հետ կապված։ Կարող է ձեզն եմ փոխում։ Կարքախոս ունեք։ Հա։ Որն է։ Անհնարին ոչինչ չկա։ Բրավո, լավ կարքախոս։ Ձեր տան ամենաթանկարժեք իրը ձեր համար ցույց տվեք։ Ես ունեմ թանկա, նստած եմ։ Լավ, որպես մայրիկը օգնես ձեզ։ Որպես ճիշտ հասկանալ իմ հարցը։ Եթե անկեղծ չկա որպեսին ինչ-որ մի բան, որը որ շատ թանկ է ու մի տենց հետաքրքիր բան կա, չէ՞, հոգեբանական խաղ, որ ասում են, եթե ինչ-որ բան վառվի, ինչ կվերցնես առաջինը տնից։ Հերախոսը։ Դավիթը ուշեց։ Դավիթը ուշեց, որ հերախոս։ Որովհետև հիմա մենակ հերախոսով կարաս դու ամեն ինչ անես, քո բոլոր թանգարժեք իրերը, ամեն ինչ դու հերախոսի մեջ ես փահում։ Իսկ ես կարծում եի, որ կանայք զգեստներ ունեն, որ ես զգեստները կարող ես գնել։ Կարող ես նույն զգեստը գնել։ Բայց հերախոսը մեջ այնքան բան կա, որ նույն հերախոսը գնես, նույն բաները չի լինի մեջ։ Շատ լավ։ Ես կարծում եմ, որ կարող ենք սահմանափակվել այսքանով, եթե մեզ ցույց տալու այլևս ոչինչ չունեք։ Եվ չէ, այսքան շատ բան ունեմ ցույց տալու, ուղղակի որ ներկա պահին հիմա ես չեմ կարողանում գտնել ձեզ, որպես օրինակ չեմ կարողանում ցույց տալ, բայց ես շատ մրցանակներ ունեմ, որը որ ես շահել եմ, որովհետև ժամանակին ես Հայաստանի հավաքականի Վոլեյբոլի Հայաստանի հավաքականի գլխավոր հարձակվողն եմ։ Բրավո։ Ես 5 տարի զբաղվել եմ վոլեյբոլով, բայց հիմա նկարահանումների ամեն ինչի պատճառով թողել եմ։ Եթե տեսնում եք, ես բոյով եմ։ Ինչքան էլ իմ գեները որ կա։ Ինչքան էլ իմ գեները որ կան, բայց մի փոքր էլ ինձ վոլեյբոլն է բոյովացրել։ Ես ունեմ շատ մրցանակներ, շատ մեդալներ, պատվոգրեր, որոնք որ հիմա հասանելի չեն, որ ձեզ ցույց տամ։ Եթե չեմ սխալվում, Հայաստանի վոլեյբոլի թիմը հատիցն էր, չէ՞, ճիշտ եմ, թե՞։ Մի քանի կար, ես խմոմից էի, խմոմի հավաքականում էի, պետք է գնայի ուրիշ երկիր, Բուլղարիա որպես մասնակցեի, ուղղակի այդ ժամանակ, ինչ որ նկարահանման ինձ կանչեցին, էլի ես ուրիշ երկիր չգնացի ու մնացի Հայաստանում նկարահանման։ Ոնց հասկացաք, ես երբ որ ընտրությունը լինում է ուրիշ երկիր գնալու, Հայաստանում նկարվելու, ես ընտրում եմ Հայաստանը։ Ես այդպեսի քաղաքացի։ Լավ, երբ որ եկել են ձեր ձեռքը խնդրելու, նկարման առաջարկչի եղա այդ պահին։ Պատկե, ախր դա հետ երկրի գնալու հետ կապ չուներ։ Այն որ գային համ առաջարկեին, ամելասին գնային ուրիշ երկիր, հաստատ կառաջարկեին ինչ որտե նկար։ Շնորհակալություն, սահմանափակվենք այսքանով։ Մերսի շատ, շատ շնորհակալ եմ, որ եկել եք։Շնորհակալություն Սրբուհի, դե մենք գնացինք, բայց նախքան գնալը Եվս մեկ նվեր եմ ցանկանում ձեզ փոխանցել, Սև Գրանյակ։ Ոյ։ Կարծում եմ կսիրեք, եթե մոտ ապագայում Հայաստանից ինչ-որ տեղ եք գնալու, վերցրեք ձեզ հետ, սա շատ լավ նվեր է։ Ցտեսություն։ Ցտեսություն ձեզ։ Գիտես Սուրեն, այնուամենայնիվ իմ համար գաղտնիք մնաց, թե ինչու էր Սրբուհին ամեն ինչին այդչափ թեթև նայում։ Դե թեթև էր։ Միթե հնարավոր է այսօրվա Հայաստանում այսչափ երջանիկ լինել։ Դավիթ, իհարկե հնարավոր է։ Բայց ես հասկացա, որ մտքի եւ ուղեղի եւ հոգու խորության գեղեցկությունը կփրկի աշխարհը։ Ինչպեսի բառ է։ Դուք դառնում եք կենթանի դասական Սուրեն։ Ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր եւ Դավիթ Վարդանյանը։ Ցտեսություն։